Եվ այսպես, բացառիկ նորարական լուծումներով բուժեք ձեր ծնկահոդում առաջացած խնդիրները և առհասարակ տարբեր խնդիրներ շարժողականության հետ կապված, օգտագործելով կպչուն այս միջոցներից, պատվիրեք հենց հիմա Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում գործում է առաքում։ Եվ այսպես ուշադրություն Ադրբեջանում հիստերիա է, թողել են Լեռնային Ղարաբաղում առաջացած բոլոր խնդիրները և անցել են հետևյալ խնդրին։ Ադրբեջանական բանակի ներկայացուցիչները, զինվորները, որոնք մասնակցել են 20 թվականին և դրանից հետո Ադրբեջանի նախաձեռնած ռազմական գործողություններին և դրա արդյունքում ձեռք են բերել հաշմանդամություն, բողոքում են, որ Ադրբեջանի իշխանությունները իրենց չեն ապահովում թե ֆինանսապես, թե մնացած առումներով, դեղել չեն տալիս և այլն և այլն։ Եվ ասում են հետևյալը. Ադրբեջանի պետական բյուջեն ամբողջությամբ ներգրավված է նրանում, որ Լեռնային Ղարաբաղը իրենք սարքեն Փարիզ, Ստեփանակերտում, Շուշիում կառուցում են ու կառուցում, մնացած տարածքներում արդեն իսկ կառուցել են և փորձում են ամեն ինչ անել, որպեսզի ամբողջ աշխարհին ցույց տան, որ այս ինչքան շատ ենք մենք սիրում այս հողերը, ինչքան ենք սպասել այս օրվան, որ մենք սկսենք շինարարություն կառուցենք ու աշխարհին ցույց տանք, որ սա իսկապես մեր հողերն է։ Ասում են, գնացել Ղարաբաղում շինարարությունը անում Ալիևը և մոռացել է, որ այդ Ղարաբաղը այսօր Ադրբեջանի ձեռքում է հենց այս կռված տղաների շնորհիվ։ Եվ Ադրբեջանում սկսում է պառակտում, իհարկե լինելու է, որտեղ կա հաղթանակ, հետո լինելու է պառակտում, հետո լինելու է հոկտեմբերի 27, հետո լինելու է մարտի 1, ինչ որ տեղի ունեցավ Հայաստանում, նույն դեպքերն ու գործողությունները տեղի են ունենալու Ադրբեջանում, ով ասեց, որ Հայաստանի ղեկավարները իրենց ղեկավարման տարիներին ավելի թույլ էին, քան Ալիևը։ Իհարկե ոչ, նույն բռնապետական սիստեմներ աշխատում, նույն հանցակազմով էին աշխատում, ինչը որ այսօր աշխատում է Ալիևը, և եթե կարողացան այդ ամեն ինչ իրագործել Սերժի կամ մնացածների օրոք, ապա Ադրբեջանում անպայման լինելու են դեպքեր։ Հաղթանակը չեն կարողանալու կիսել և հաղթանակը չեն կարողանալու մարսել։ Ադրբեջանական իշխանությունները առնչվելու են շատ մեծ խնդիրների հետ, սկզբում կբողոքեն զոհված զինծառայողների ծնողները, հետո կբողոքեն վիրավորում ստացած զինծառայողները և նրանց հարազատները, հետո կբողոքեն Լեռնային Ղարաբաղում բռնի ուժով բնակություն հաստատածները, և այսպես շարունակական բնույթ կկրի բողոքները։ Եվ բողոքները կվերածվի ցույցերի, ցույցերը կվերածվեն մեծ ալիքների, և այդ մեծ ալիքներից մեկում էլ խորտակվելու է Ադրբեջանի նախագահի իշխանությունը։ Ադրբեջանը շուտով չի կարողանալ կանգնեցնել իր ներքին խնդիրները, և հիմա իր համար առաջնահերթ է հասնել խաղաղության պայմանագրի, վերջ տալ Ղարաբաղի հարցին և իր շահեկան դիրքով հարցը լուծել, քանի Հայաստանը թույլ է, քանի Հայաստանը չի զինվել, հարցերը կարգավորի սեփական ցանկություններով։ Բայց այս ամեն ինչ իհարկե պետք է այնպես անել, որպեսզի Հայաստանի վերջնական չտապալի։ Հայաստանը հասել է նրան, որ այսօր մենք ձեռք ենք բերում զենքեր իսկապես պիտանի, և մենք պետք է մեզ թույլ չզգանք, լինենք ուժեղ, հզոր ու հասկանանք հետևյալը, որ բոլոր հարձակումներ Հայաստանի Հանրապետության վրա պետք է ենթարկվեն խիստ պատժի։ Հայաստանը նահանջելու տեղ չունի, Հայաստանի ևս մեկ նահանջ կլինի պետության ամբողջական կորուստ, և այդ պետությունը, Հայաստանի Հանրապետությունը նվիրել Թուրքին, դա առաջին հերթին կլինի Հայաստանում ապրող հայի սխալը, և հետո Սփյուռքում ապրող հայի սխալը, որ գնաց և դարձավ նրանցից, ովքեր որ լքում են երկիրը նեղ ժամանակ և ակնկալում են, որ մի օր պետությունը կլավանա և իրենք կվերադառնան, բայց դա միայն ասում են, ցանկացած դեպքում իրենք այլևս չեն վերադառնում։ Եվ այսպես ուշադրություն պայթուններ են գրանցվել ադրբեջանական նավթահորերում։ Ստացվում է մի իրավիճակ, որ նավթահորերի մի քանի տարբեր տեղեր ադրբեջանցները այլևս չեն կարողանա օգտագործել մոտակա մի քանի տարիների ընթացքում։ Այնպիսի մեծ վնաս է պատճառվել շինություններին, որոնք պետքա վերականգնվեն և որոնք պետքա նորից
հիմքից սարկվեն։ Այդ ամենը տեղի ունեցել անզգուշության պատճառով, բայց վերջին շրջանում Թուրքիան եւ Ադրբեջանում հաճախակի դեպքեր են գրում նման իրադարձությունները, եւ այդ հաճախակի դեպքեր տեղի են ունենում հենց այս պետություններում։ Թուրքիան այնպիսի մեծ ծանր բեռի տակ մտա, որ Թուրքիայում երկրաշարժ ջրհեղեղ փոթորիկ ամեն տեսակի բնական աղետ, որը կարող էր տեղի ունենալ, միանգամից տեղի ունեցավ Թուրքիայում եւ միանգամից նույն ժամանակահատվածում։ Սա նշանակում է հետեւյալը. այս պետությունները նախ սկսել են իրենք երկնային ուժերի կողմից ստանալ իրենց պատիժը, որովհետեւ ոչ մեկ անպատիժ չի մնալու, եւ հետո էլ այս պետություններում կան խնդիրներ, որոնց մասին տվյալ պետություններում երբևիցե չի բարձրաձայնվում։ Ադրբեջանը ինքը ունի նավթ, Ադրբեջանի նավթը շահագործում է բրիտանական ինչ-որ ընկերություն։ Ստացվում է ադրբեջանական նավթը բրիտանացիներին է։ Եթե բրիտանացիները ուզենան, Ադրբեջանի հետ կվարվեն այնպես, ինչպես որ ուզում են, որովհետև իրենք ունեն պայմանագիր, որ այդ նավթը, օրինակ 100 տարի կամ 200 տարի կամ ընդմիշտ պետքա հանեն եւ վաճառեն բրիտանացիները, ադրբեջանցիները դրա մեջ պետքա ունենան ինչ-որ մասնաբաժին։ Բայց այդ մասնաբաժինը ադրբեջանցիներին թույլ չի տալիս 100%-ով դրա հետ վարվել այնպես, ինչպես որ իրենք են ուզում։ Եվ նավթի շուկայում նման խնդիրը Ալիևի եւ բրիտանացիների միջև փորձ է ցույց տալիս, որ Ադրբեջանի նախագահը փորձում է այնտեղ աշխատող բրիտանացիներին, որոնք Ալիևի կողմից կեղծիկներ են բացահայտում, որ Ալիևը ինչ-որ տեղ փորձում է ֆինանսական առումով բրիտանական այս ընկերությանը գցել, իրենք այդ ամեն ինչը ներկայացնում են իրենց տերերին, եւ այդ մարդկանց ճակատագիրը ավարտվում է շատ վատ։ Այդ մարդիկ հայտնվում են տարբեր իրավիճակներում, եւ վերջին շրջանում Ալիևի հրամանով սպանվել են մի քանի բրիտանացիներ, որոնք իրենց այդ նավթարդյունաբերության ընկերության վերահսկիչներն են եղել, եկել են վերահսկեն ամբողջ գործընթացները, եւ նրանք կյանքից հեռացել են տարբեր դժբախտ պատահարների արդյունքում, ինչպես որ հայտնում են ադրբեջանական լրատվականներ։ Եվ հասկանում ենք, որ Բրիտանիան այն պետությունը չէ, որ նայեն ու հավատան այս կեղծիքներին, ասել, որ այո, դա այդպես էլ պետք է լիներ։ Միանշանակ ընթանում է հետաքննություններ, միանշանակ Ալիևը ինչ-որտեղ սայթաքելու է եւ դա լինելու է շատ կոպտորեն եւ հարվածը նաեւ ուժգին է լինելու, իր մաշկի վրա Ալիևը զգալու է շատ ուժգին հարված, եւ երբ որ ժամանակը կգա, այն ազգերը, որոնք այսօր իբր թե աջակցում են Ադրբեջանին, դառնալու են Ադրբեջանի ամենաողերին թշնամիները։ Ալիևը ցանկանում է նավթը հանել թուրքերի հետ միասին, դուրս վռնդել բրիտանական ընկերությանը, բայց միևնույն ժամանակ չի կարողանում դա այնպես անել, որպեսզի միանգամից բրիտանացների հարվածի տակ չհայտնվի։ Սակայն միանշանակ հարվածը լինելու է։